Բայց պարզվեց, որ Հրաչ Թովմասյանը դրանով չի բավարարվում, և ահա Ռոբերտ Քոչարյանի դատավարության փրկարար օղակներից մեկը դառնում է Սահմանադրական դատարանը, որը կարող է ազատել Ռոբերտ Քոչարյանին քրեական պատասխան ենթարկելու վտանգից, ինչպես դարվեց. Դատավորը կասեցրեց գործը, գործ ուղարկեց Սահմանադրական դատարան, դատարանը վճիռ ընդունեց հաջորդ օրը, այն որ ասում են պիցայակերներ, այդ խումբը դատարանի առաջ պահանջում էր ազատ արձակել Ռոբերտ Քոչարյանին, չաշխատեց այդ մեխանիզմը, բայց արվեց, ինչ որ մի բան, հետո պարզվեց, որ անընդհատ, շատ հաճախ հիմնական դատապաշտպանը Ռոբերտ Քոչարյանի, որը Հրաչ Թովմասյանի սանիկն է, հաճախել է Սահմանադրական դատարան, և կասկած առաջացավ, որ Սահմանադրական դատարանի որոշումը գրել են միասին դատապաշտպանը, հիմա սա ճիշտ ասխալը հարցի ուրիշ կողմն է։ Փաստորեն ակնհայտ դարձավ, որ Սահմանադրական դատարանը վտանգ է արդարադատության իրականացման համար դառնում։ Փորձեցին, ես վերջում ասեմ, փորձեցին արժանապատիվ հեռանալու ճանապարհ ցույց տալ, ասել, որ ձեր թոշակները բանը մի խո գիտեք ինչա, չեն ուզում, լավ։ Հրաչ Թովմասյանի հարցը փորձեցին դատարանին առաջարկել, որ քննարկի, ասեց, ուշացած եք դիմում, չենք քննարկում։ Այս դեպքում ի՞նչ անի նոր իշխանությունը, ժողովուրդն ա մնում որոշում կայացնողը, պիտի դիմել ժողովրդին, և ասես, Ժորժ ջան, դուք որոշեք, ուզում եք ունենաք սենց ծանր դատարան, թե չէ, այս դատարանը մեզ խանգարում ա մեր աշխատանքներն առաջ տանելու, այդ որն ա մեր աշխատանքը, նոր պետություն կայացնելը, որը կոռումպացված չի, որը սրաններան չի ծառայում, որը սպասարկում ա ժողովրդին, մի չթվարկեմ ես բոլորը, հիմա ի՞նչ ա ստացվում, այն բոլոր մարդիկ, ովքեր օր առաջ երազում են վերադառնալ հին համակարգին, ամեն կերպ ուրեմն վիժեցնում են այս ցանկությունը իշխանությունների դիմել ժողովրդին, և ինչ են ասում, ասում են, որ սահմանադրությունը պահանջում է, որ հանրաքվի տրվող հարցը Սահմանադրական դատարանի եզրակացությունը ստանա։ Այս մարդիկ եթե իրավաբան են, դուք տեսնեք, որևէ դատավորի թույլ տան քննի իր հարցի ինքը անցագործա թե չէ, ես ինչ հարց, դեմագոգիա։ Երկրորդը, ուսես տարբեր պատճառներ են բերում, ու ես հիշում եմ նույն վիճակներ, երբ որ Նիկոլ Փաշնյանը պահանջում էր, որ պետք է օրինական խորհրդարան, որի հետ կարողություն աշխատի, ասում, իսկ ինչով է խանգարում ձեզ խորհրդարան, աշխատեք հետը, ո՞վ ձեզ, ախր այս դեմագոգիան, գիտեք, ոչ թե համոզմունքների դրսևորում է, սա քողարկված, ուրեմն նպատակ ունի տապա վիժեսնել էս ամեն ինչ, ես չեմ ասում, որ Նիկոլ Փաշինյանը իր կառավարությունով ու նոր խորհրդարանով ասենց մի, ինչ ասեմ, մի ասենց արտակարգ արդյունավետ աշխատում ա, մենք էլ ասենց, չէ, այս մարդկանց վզին անեց բերադրել, անեց կեղտի մեջ են մտել, որ այդ մակ, իրանք էլ ենքան անփորձ են ու անպատրաստ էս ամեն ինչին, որ կարելի միայն զարմանալ, ոնց չեն տապալվում, և ոնց են առաջ գնում, իրոք, հիմա այս բոլոր դիմադրողների հոգեբանության մեջ ես անդադար մտածում եմ, ինչի հանրապետական կուսակցությունը իր այս խայտառակ անցյալի հետևանքներ չարեց, ինչու մի հատ համագումար չհրավիրեց, ինչու չարսեց, եկեք մեր կազմը թարմացնենք ղեկավար, եկեք ընդունենք մեր սխալները, եկեք մենք էլ մասնակցենք Հայաստան օրենքի երկիր դառնա։ Մենք ինչպես, ինչպես տանեն, Հայաստանում եղել է նման օրինակ, հենց ուսակցությունների խնդիրների մասին եք խոսում։ Հիմա տես, ես ուրիշ բան եմ ասում։ Կա անձը, կուսակցությունը կա, չկա անձը, կուսակցությունը չկա։ Ոչ, խնդիրը անձի մեջ չի, խնդիրը ուրիշ բանի մեջ է։ Իշխանությունը ուզում ենք ժողովրդին պատկանա թե չէ, ուզում ենք մեր ժողովուրդը զարգանա թե չէ, թե ուզում ենք սենց պահենք բաներ, տարածք նայողներ, անները չտամ, Էջ միացնում, Սյունիքում, չգիտեմ, տարբեր տեղերում, կարամ թվարկեմ սա, այդ տարածք նայողները անպայման պետք է կրիմինալազացվեն, հենվեն կրիմինալը, ուրեմն աշխարի վրա, որպեսզի ընտրությունները լինեն կառավարելի, փողը բաժանենք, վախացնենք, սպասարկենք, գանք ձև անենք, թե մենք կուսակցություն ենք, դուք կուսակցություն չեք, դուք կրիմինալը սպասարկող վարակույր եք, հետո էլ ուրեմն մի հատ էլ ընդդիմություն ձևավորենք, վճարենք այդ ընդդիմությանը, ինչ վատա, որ կվոտաներ տանք, տակիս մենք ինչ լավ կապտեն, դե ժողովուրդն ենք, յոլա կգնել, այսինքն այս կեղտից ուզում ենք ազատվենք։ Շատեր ինչ են ասում, ասում են Նիկոլա Փաշնյան պետք է արցան տնենք, որ այդ կեղտից ազատվեց մեզ, ու ինքը թող մի կողմ քաշվի, այի եղբայր, համաձայն եմ, կա ընտրություն, օրինական իշխանություն ա, կգա ընտրության պահը, կորոշեք ու ընտրեք, բայց ամբողջ ողբերգությունը հանրապետականների կայանում է նրանում, և դա իրոք ողբերգություն եմ ես անում, նրանք համոզված էին, որ այս իշխանությունը արագ տապալվելու, հիմա էլ են դրան ավատում,
Եթե նրանք գիտակցեն, որ իրենք հնարավորություն ունեն 3 տարի հետո կանգալ ընտրուսներին մասնակցելու, որեր եսով գան, կան ինչ ասեն, բան չեն անում, բացի բայղոշությունից, են մնացածն են չեն կներեք կոպիտ բարես կուտը կերել, թե իշխանություն ես հատ ապալվելու է, գիշեր ցերեք ասում են, պատասխան եք տալու, տալու են ընտրությունների ժամանակ, լավ կաշխատեն, կընտրվեն, վատ կաշխատեն, ավելի լավ աշխատողի ժողովրդը կընտրի, նրան կընտրի, դուք ինչ եք դες խառնվել, հիմա հանրաքվեին վերադառնա, իշխանությունները չկարողացան համոզել այս մարդկանց, որ ձեր արածը բարոյական չի, հետ քաշվեք, չկարողացան, փորձեցին համոզել, մնում է իշխանության տերը գասի ներողություն, ցտեսություն, որովհետև սա միակ ձևն է ձևավորել անկախ դատարան, գործող սահմանադրությամբ, դրան խանգարում են Հրայր Թովմասյանը իր 7 դատավորները, որոնք սենց ներողություն կպել են, թե մենք ուրեմն խրամատում ինչն եք պաշտպանում, ախր տեսանք ես 2 տարի դուքով եք, տեսանք, համոզվեցինք, լավ չեք կարում փոխվեք, թողեք ժողովրդին սպասարկող պետության, իսկ ավելի ընդհանրացած ասեմ, իրականում ինչ ենք ասում հեղափոխություն, որովհետև պետական մեքենան բռնազավթվել էր մի խումբ մարդկանց կողմից, մի 100 ընտանիքի, ու այդ մեքենան սպասարկում էր նրանց ի հաշիվ ժողովրդի, երբ որ Նիկոլ Փաշինյանը ընդդիմուսներ իրան ինչ էին ասում, ասում են, դու մի ընտանիք չես կարում պահես, այսինքն նրանք չգիտեին, որ ընտանիք պահելը լավ բան է, բայց մի 100 ընտանիքի հաշմի ընտանիք պահելը հացագործություն է, ուրիշների հաշմին եք ընտանիքները պահել, ոչ թե ձեր քրտինքով, պետք է հասկանանք, ընդունենք, հիմա այդ բռնազավթված պետությունի ազատագրումը կոչվեց հեղափոխություն, դատական իշխանությունը նոր ազատագրվելու, ժողովուրդն ազատագրելու, որտեղ նոր օրինական գործադիր օրենսդիր իշխանությունը չկարողացան դատական իշխանությունը, չստացվեց իր ասմատ։ Հիմա հերթը ժողովրդին։ Հիմա ժողովրդին պետք է լավ բացատրել, որ խնդիրը ոչ թե նրա մասին է, որ ուզում են Նիկոլ Փաշինյանին հաճո դատավորներ ընտրեն, ոչ, ուզում են նախորդ համակարգը սպասարկող հաճո դատավորներին փոխարինել անկախ դատավորներով, եւ դրա երաշխիքը ժողովուրդն է։ Հա հիմա երբ որ հանրաքվեն տեղի կունենա, մարդիկ կհասկանան, որ իրենք գնում են իրենց պետության իշխանության 3-րդ թևն ազատագրելու, ամեն ինչ կգնի իր տեղը, եւ ձեր ասած զարգացումները կսկսվեն։ Այ ինչպես է իշխող ուժը մարդկանց կարողանալու համոզել, բացատրել, տեղացնել ձեր նշած բոլոր գաղափարները, մտքերը, խնդիրները, ինչպես է մոբիլիզացնելու հանրությանը, որպեսզի բոլորը գնան մասնակցեն հանրաքվեին, հերիք չի, անհրաժեշտ այոնել ապահովեն, հա, քանի որ սահմանադրական դատանը ինքնին հատուկ շրջանակների համար հետաքրքրություններ կայացրել, ասեմ մարդկանց ամենօրյա հետաքրքրությունների դաշտում չէ, տիրույթում չէ, ամենօրյա առնչությունների տիրույթում չէ, մենք մարդկանց այդքան չպիտի դերագնահատենք, իհարկե պետք էլ չի, որ լինի նույն ձևի մարդկանց ամենօրյա տիրույթում չպիտի լինի ազգային ժողովը, կառավարությունը, բայց է նորմալ է, լավ է, կառավարությունը, ազգային ժողովի կազմը, ղեկավարը, այդ թվում դատական իշխանությունը այսուհետ լինելու են խոշորացուցի տակ, մենք եւ դուք ազատ մարդ ենք, իրենք հանրային գործիչներ եւ ամեն դրանց մի քայլը պետք է, եւ փառք Աստծո այդպես է, ինչ են ուտում, ներողություն որտեղ են պարում, որտեղ են նստումում, հետ են քեֆը, շատ լավ է, դի մարդիկ իմանան, ու դա կպահի չափի մեջ իշխանությանը, հոյակապետ այդ խոշորացույցը նորմալ է, բայց ինչենք մենք ասում իշխող ուժը, ես արդեն տեսնում եմ երկու քաղաքական հոսանք, հայ ազգային կոնգրեսը, քաղաքացու որոշումը, որոնք գիտակցում են այս ամենը, ասում են, մենք կօգնենք ժողովրդին, ժողովրդին օգնել պետք է, ինչի, ես խորապես համոզված եմ, որ այն քաղաքական ուժերը, որոնք կգնան դեպի ժողովուրդ, ասեն, ժողովուրդ ջան, ձեզ սպասարկող դատական իշխանություն ենք ուզում ունենալ, նրանք կգալու են խորհրդարան, բոլոր նրանք, ովքեր այսպես լուսանցքային իրենց կներեք ես կուսաբարո մի հատ տեսք են գրավել, սրանք թռնելու են հաջորդ ընտրությունները, ծայրահեղ դեպքում եթե հանրաքվեի անհրաժեշտ տոկոսը չլինի, չէ, այդ բարձր տոկոսի վրա հենվելով խորհրդարան 88 ձայնով այդ հարցը կլուծի, ու ոչ ոք չի ասի սա անօրինական, հիմա են ասում կարա գլուծեք, ինչի՞ չեք լուծում, համբերեք տեսնենք ժողովուրդն ինչ ասում, նոր ասում էլի կատարվեր, ես համոզված եմ, իսկ ի՞նչ է եղել, իրանք միշտ կարան այդ հարցը լուծեն, բայց բարոյականություն դրսևորեցին, բոլորին հնարավորություն տվեցին, ասին ցույց տվեք, որ դուք ժողովրդի կողքին եք, չէ, ուզում ենք ժողովրդի, եւ ստեղից առաջ կգնեմ, իսկ Լուսավոր Հայաստանը, որը խավարի մեջ արդեն թաղվել է, երևի որոշել է Վիկտոր Դալլաքյան, Արտաշես Գեղամյան, Արթուր Բաղդասյան երիակին տա անցնի միասին, մի բան է լավել, սա լիբերալ կուսակցության դիրքորոշում չէր, ինչի՞ չի նշանակում կողմ ենք քաշվում, ինչի՞ չէ կողմ քաշվում,
որ դատական իշխանությունը ազատագրվի, մի հատ բան են ասում, լավ կլինի սահմանադրությամբ այն ինստիտուցիոնալ, այո, շատ լավ կլինի, սահմանադրությունը նոր գրենք, տեքստը մշակենք, տանենք հանրաքվեի և հարցը փակվում է, գրագետ հարց հա, խորը դեմագոգիկ պապա, այսինքն մենք ևս մի երկու տարի այս ռիսկի տակ ապրենք, թե նոր ինչ ոյի բազուսներ մեր գլխին կբերի այս դատարանը, հետո ուզ եթե չեք ուզում Քոչարյանը դատվի, պարզ ասեք, որ պետք չի դատել այդ մարդը, բայց այստեղ չեմ կարող, չէ, բայց պետք չի դրա համար գնալ ասել ինստիտուցիոնալ լուծումներ ենք ուզում, ես չեմ ասում դատապարտվի իմիջ, ասում եմ դատվի, միջև հիմա դատը չի սկսվել, ամեն ինչ արվում որ մենք չհասկան, չլսենք ինչ մեղադրանք առաջադրված